Ես համոզված եմ, որ մենք ապրում ենք պատմական ժամանակներում, քանի որ յուրաքանչյուր դարաշրջանում գալիս է մի պահ, երբ հավատքը պետք է բարձրանա վախից վեր, երբ կամուրջներ պետք է կառուցվեն այնտեղ, որտեղ պատեր են բարձրացվել, և երբ ճշմարտության ձայները պետք է լսվեն այնտեղ, որտեղ լռությունը թույլ է տվել ատելությանը արմատավորվել։ Եվ ես հավատում եմ, եղբայրներ և քույրեր, որ այդ պահը եկել է հենց հիմա, Որպես քրիստոնյա հովիվ, ես շատ եմ ճանապարհորդել աշխարհով մեկ՝ հանդիպելով տարբեր կրոնների և ժողովուրդների առաջնորդների հետ։ Ես հաց եմ կերել մուսուլմանների հետ նույն սեղանի շուրջ Էսվատինիում։ Ես աղոթել եմ հրեաների հետ Ուկրաինայում։ Ես խաղաղության մասին խոսել եմ հինդու գուրուների հետ Հնդկաստանում։ Ես հանդիպել եմ քրիստոնյա առաջնորդների հետ Հարավային Աֆրիկայում և ուս ուսի տված կանգնած եմ եղել աշխարհի տարբեր ծայրերում գտնվող հոգևոր առաջնորդների հետ, մոլորակի յուրաքանչյուր անկյունում։ Եվ միակ եզրակացությունը, որին ես հանգեցի, միակ ու միակ եզրակացությունը, որին հանգեցի այս բոլոր հանդիպումներից հետո, հետևյալն է. մենք շատ ավելի շատ ընդհանուր բաներ ունենք, քան կարծում ենք։ Ինչ նկատի ունեմ։ Մենք բոլորս նույն բանն ենք ուզում՝ անվտանգություն մեր երեխաների համար։